Իրանում աշադիր հետևում են հարավային Կովկասի զարգացումներին եւ կենսական համարում դրանցում թերյանի ներգրավվածության հարցը շատ են կարևորվել այն լուրերը ըստ որոնց Ռուսաստանի միջնորդությամբ Հայաստանն ու Ադրբեջանը նոյեմբերի սկզբին պատրաստվում են ճշգրտել իրենց պետական սահմանները այդ առնչությամբ ցորցագիտական հարտակների ցնջել են մտահոգություններ միջազգային հարաբերությունների դոկտոր անվանի Փորձագետ Ահսան Մովահեդյանը համարում է որ եթե մեկ տարի առաջ այս ժամանակ Իրանում զարմացած էին լեռնային Ղարաբաղում քրակի դաթարեցման նոգված համազենագրի հավանդակությունից, ապա հիմա նրա խոսքով սիոնիստական վարչակազմի Անկարայի եւ Բաքվի դավադրությունը այլևս անակնկալ չէ։ Նախիճտ մտահոգված է, որ Երևանի եւ Բաքվի միջև սահմաների ճշգրտման հարցերում Թեհրանը ներգրավված չէ եւ համարում, թե դրանով հաշվեին առնվելու Պուտինի, Էրդողանի եւ Ալիևի մտեցումները, ինչը Իրանի ազգային շահերի դեմ է։ Մովահեդյանը նկատում է, որ Սյունիքի մարզով Ադրբեջանի, Նախիճևանի եւ Թուրքիեին միանալու պարագայում Հայաստան-Իրան ցամաքային սահմանը լրջորեն կվ որ այդ սահմանային շոգեր ստեղծում է մի նոր ճանապարհ։ Նրա համոզմամբ, եթե Սյունիկի ճանապարհը վերահսկեն անգամ ռուս սահմանապահները, ապա դա միայն կմեծացնի Անդեմիրանի, Ալիևի եւ Էրդողանի մանեվրելու շանսերը։ Իրանցի փորձագետը կարծում է, որ այդ ճանապարհի գործարկումից Իրանը կգրի տնտեսական մեծ վնասներ, քանի որ Չինաստանից իկող ապրանքները շրջանցելով Իրանը, արդեն Թուրքիի միջոցով կողվեն Եվրոպա եւ նաեւ կդժվարանա Հայաստանով Փարսի ծովս ᱥեվծովին կապող Հետո Մոսկվայի առաջարկությամբ, ինչ որ պայից մասնակցություն կունենա սահմանների հստակեցման գործընթացում, եւ նաեւ փորձում են հասկանալ Ադրբեջանը Նախիջևանի կապող ճանապարհի մանրամասնությունները, թե այն հայաստանի տարածքի ո՞ր մասով է անցնելու եւ այն արդյոք օգտագործվելու է ռազմական բերներ տեղափոխելու համար, թե ոչ։ Տարածված գ articles-երի համաձայն արդեն կարելի է խոսել իսրայելական եւ թուրքական ազդեցության մասին, որոնք գործում են նաեւ հոկուտ-միացյալ նահանգների պատահական չէ որ Իրանում թուրքական քաղաքականությունն անվանելով ծավալապաշտ երբեմն Թեհրանի համար տշտամական են համարում Իրանի հոկեվորը արաշնորթին հարող վարսնյուզում հրատարակված ողջվածում շեշտվում է որ արտաքին դաշտում Էրդողանի արկածախտրությունը պայթուննավտան գիրավիճակի հանգեցրել Թուրքիա։ Երկու տարուց կը լրանա Աթաթուրքի հիմնադրած Հանրապետության 100-ամյակը, սակայն եթե վերջինը գերեզմանից դուրս գա եւ ցամթանա ստեղծած իրավիճակին գուցե նախտրի հետ վերադառնալ։ ողջվածումը նշվել է որ Ղարաբաղի տարածաշրջանում եւ Հայաստանի դեմ անկարի ագրեսիվ գործողությունները, որոն քենդերի արձունք էին ողջացում ակնարկի կատարվում որ Էրդողանը հաշվի չի առնում տարածաշրջանի այլ պետությունների այդ թվում Իրանի ազգային շահերը եւ նրա վարած ցավալապաշտականը կերտումներն ու երկրի տնտեսական ճգնաժամը անհամադրելի են Էրդողանը մոտ է ճաշճում հայտնվելուն եւ եթե Թուրքիեն պայթյուն տեղի ունենա ապա մեղավորը նա կլինի իր ունեցած ոչ իրատեսական քայլերով հանդերց Իրանում հավանական են համարել որ վերջերս մեծ 23-ի գագաթաժողովի շրջանակում միացյալ նահանգները ընդդեմ Իրանի հարավային Կովկասում թուրք գործողությունների համար կանաչ լույս են վառել սակայն հռոմում կայացած գագաթնաժողովը Իրանի համար զգայուն էր մինչկային գործարքի համատեքստում շոշափելու դրանում ներգրաված եվրոպական պետությունների եւ մասնավորապես վաշինգտոնի դրամատրությունը ֆրանսիան գերմանիան եւ բրիտանիան ինչպես նաեւ միջազգային նանգները հանդես են եկել համատեղ հայտարարությամբ որով թեպետ հնարավոր են համարել մինչկային գործարքի շուրջ բանակցությունների վերսկսումը սակայն նշել են թե Իրանը դուրս է գործում ատոմային էներգիայի միջազգային գործակալության մագատեի հիմնական հյութներից ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեք Սալիվանը հայտնել է Վաշինգտոնի ցանկությունը վերադառնալու Միջուկային բանակցությունների արտգործնախարար Հոսեին Աբդոլահյանը նկատել է որ բանակցությունները չպետքի արվեն անոն բանակցությունների եւ եթե Վաշինգտոնը նոման ցանկություն ունի ապա դա կարելի է անել Ամերիկայի նախագահի միջնորդով Արավմտյան պետությունների նիպատասխան Թեհրանան նշել է որ Միջուկային գործարքի շուրջ ճգնաժամի })=ը Արավմտյան երկրների կառավարությունին է եւ Իրանը նպատակ ճունի ստեղծ գինսենք քանզի դրա մասին որևէ հաշտակում չկա նաև իսլամական հանրապետության պաշտպանական դոկտրինում Իրանի ԱԳՆ մամուլի խոսնակ Սայիդ Խաթիբզադեն հորդորել է արևմուտքին խոսքերի ցածնել գործի եւ Վաշինգտոնի հետ իր խոսելու իմաստը չի տեսել այնքան ժամանակ ինչեւ վերջինը չերաժալվի պատժամիջոցներից Իրանում է զժգույցուն է առաջացրել այն որ միացյալ նանգները մի կողմից խոսում են միջուկային գործարքին վերադառնալու պատրաստակամության մասին սակայն մյուս կողմից Իրանի դեմ պատժամիջոցները սահմանում այս անգ 4 ֆիզիկական անձանց դեմ, եւ երկու ռկայութեան դեմ։ Խոսքը գնում օտաթի երկական վոլորտում տնտեսության զարգացման համար Իրանում որպես այլընտրանք փորձում են աշխուժացնել ներքին կյանքն ու զարգտալ ծեռնարկատիրական գործունեությունը ռազմավարություն, որը դատելով հաղորդագրություններից աճակցություն է ստանում Իրանական նոր կառավարության կողմից։ Իրանի նախագահինք տնտեսական հարցերով փոխեկավար Մոսեն Ռեզայի կարծիքով ներքին աջամիջոցները շատ ավելին են, քան արտաքինը։ Նա դրանով նկատի է ունեցել հազարավոր օրենքների վերանայման հարցը, որոնկրսները շատ ժամանակ հակասում են իրար եւ ծեռնարկատերերի եւ տոնտես վարողների համար կապանքներին վերածվում